Առաջին նախագահը ցավոք սրտի բացարձակապես հակառակն է այն առաջին նախագահի, որը մենք ճանաչել ենք համենայն դեպս մինչև 2013 թվականը, եւ նրա հայտարարությունները պետք է դիտարկել մեկ տրամաբանության մեջ։ Առաջին նախագահը դիրքավորվում է այն մարդկանց շարքում, ովքեր ասելով Հայաստան, Հայաստանի փրկություն, հայություն եւ այլն, պատկերացնում են ռուսական ծայրագավառ։ Մենք ունեինք մեկ քաղաքական գործիչ մեր քաղաքական դաշտում, որը ցավոք սրտի հիմա գերության մեջ է, ով հայտարարում էր, թե ինչ խնդիր կա, եթե Հայաստանը Թաթարստան դառնա, ապա մենք կկարողանանք այդպես լավ ապրել, ինչպես թաթարներն են ապրում։ Եվ փաստացի առաջին նախագահը իրեն դիրքավորում է նույն տրամաբանության մեջ։ Առ այն, որ Հայաստանի Հանրապետության գոյությունը չէ առաջնայինը, առաջնայինը այն է, որ փրկենք։ Իսկ փրկել ասելով այդ մարդիկ հասկանում են, որ մենք փրկենք մեր ունեցվածքը, փրկենք մեր ընտանիքների բարեկեցությունը,